Մեդիահաբի հարգելի հետևորդներ, Տեր Արամ Քահանա Միրզոյանը կպատասխանի այժմ մեր հարցերին։ Օրվա խորհուրդը որքանով է այսօր կարևոր, որ ինչ դերակատարում ունեցավ Հայաստանի առաջին հանրապետությունը և ինչի համար ենք այսօր այստեղ։ Շնորհավորում եմ բոլորիս առաջին հանրապետության հռչակման օրվա առիթով, սա մեծագույն տոներից մեկն է մեզ համար, հատկապես հաշվի առնելով, որ գրեթե 600 ամյակ մենք զրկված էինք պետություն ունենալու այդ բարձրագույն մեծ արժեքից, բայց նաև ի պատիվ մեր առաքելական Սուրբ Եկեղեցու, որ կարողացավ իր ծոցում այսպես անբարած փայփայած ազատատենչությունը պահպանել, և երբ որ նպաստավոր ժամանակ եղավ, մենք վճռական մարտի ելանք և կարողացանք հրճակել մեր պետությունը, առաջին հանրապետությունը։ 106 տարի անց, կարծեք հիմա դա ավելի անհրաժեշտ է պահպանել։ Դժբախտաբար այսօր մեզանում քիչ ինստիտուտներ կան, որ ունեն հիշողություն, մշակույթ, այսպես ինստիտուցիոնալ հիշողության մշակույթ։ Եկեղեցին այն բացառիկն է, որ 2000 տարի շարունակ կարողացել է պահել, և մենք գիտենք, թե ինչ է նշանակում պետություն չունենալ։ Դա սարսափելի ծանր բան է, ուստի այսօր իսկապես հրամայական է ամեն գնով ամուր և անսասան պահել մեր պետությունը և մեր պետականությունը։